Այո, ռուսական կողմը տեղեկացվել է հայկական կողմի այս նախաձեռնության մասին։ Ես ուզում եմ ընդգծել, որ ի սկզբանե այս մասնակցությունը, ռուսական սահմանապահների մասնակցությունը մի շարք կետերում, այդ թվում օրինակ Զվարթնոց օդանավակայանում, մտածված է եղել իբրև աջակցություն նորանկախ հայկական պետությանը և նախատեսված է այս գործառույթը իրականացնել այնքան ժամանակ, քանի դեռ Հայաստանը դրա կարիքը կունենա և երբ Հայաստանը կունենա իր ինստիտուցիոնալ հնարավորությունները, այդ գործառույթը բնականաբար ամբողջությամբ իրականացնի Հայաստանը իր պատկան մարմինների միջոցով։ Եվ ահա հիմա մենք կարծում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը ինստիտուցիոնալ առումով իզորու է Զվարթնոց օդանավակայանում միայնակ իրականացնել սահմանապահ ծառայությունը և ծանոցել ենք ռուսական կողմին այս մասին։ Ենթադրում եմ, որ սա բավարար կլինի ռուսական կողմի համար և հարցը այդ քնով կլուծվի, դուք հարցրեցիք մասնակցության չափի աստիճանի մասին, ես որքան գիտեմ ամեն ինչ տեղում է արված, և իհարկե հարցը հասկանալիորեն տեխնիկական կողմեր ունի, բայց այո, խոսք ամբողջ փաթեթի, եթե կարող ենք այդպես անվանել, ամբողջ լիազորությունների ամբողջական կատարման մասին է, հայկական կողմը ծանոցել է ռուսական կողմին, որ Զվարթնոց օդանավակայանում իրականացվող սահմանապահ ծառայության մեջ ըստերության այլևս ռուսական կողմի աջակցության մասնակցության կարիքը չենք զգում, իհարկե շնորհակալություն հայտնելով երբենք տվել և երբանից տեսեք ծանոցում արվել է համապատասխան ծառայությունների միջոցով, ինքս գուցե հիմա ճիշտ չներկայացնեմ, այսինք տեխնիկական մանրամասները, բայց կարծում եմ, որ մեծ ժամկետների մասին չի խոսքը։ Հայտարությունը եղել է միայն Զվարթնոցի մասին, հետևաբար խոսում ենք Զվարթնոցի մասին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։